Վանաձորի 21 դպրոցի 8-րդ դասարանի աշակերտներն են Նոնա Մալաքյանը և Գյորգի Շաքարյանը։ Նրանք 6 ամիս փորձարկումներ են կատարել գերմանամկների վրա, կրծողներին պահելով նույն տարածության մեջ, սակայն կերակրելով մեկին առողջ, մյուսին անառողջ սնունդով։ Մենք Արունեին կերակրում ենք չիպսերով, եւ որպեսզի պահպանենք ժիքանակը որոշ չափով մրգերով, իսկ Էքին հիմնականում մրգերով եւ օգտակար իր համար օգտակար սննդամթերքով։ Եվ արդեն մի ամիս հետո զգացինք ինչպես է Արուն ավելի պասիվ եւ սկսեցին մազաթափություններ մոտ 2 ամիս հետո, իսկ Էքը ավելի շատ սկսեց ագրեսիվանալ։ Մենք չենք կարողանում այլևս ցայքեր ունենալ, բայց ինչ մեզ մոտ փորձեր կատարին, արդեն 2 անգամ ձայքեր ունեցել։ Իսկ Գազպրոմ Արմենիա կրթահամալիրի 10-րդ դասարանում սովորող Լինա Մեջլումյանն էլ մոտ 4 ամիս հետազոտել է սուրճի թափոնների վերամշակումը։ Հայտնաբերված նյութերի մասին Լինան հետաքրքիր բացահայտումներ արեց։ Սուրճի թեփը թափոն է, որը չի օգտագործվում։ Իսկ մենք կարողանում ենք այս թափոնների հետ փորձեր կատարելու հետևանքով հասկանալ, որ թեփը բավականին օգտակար է։ Կարող ենք ստանալ դեղամիջոց, սուրճի հատիկներ նաև օգտագործվում են կոսմետիկայի մեջ, որովհետև ինքը մաշկի խնամքի համար շատ լավն է։ Հիմա կատարենք բազմաթիվ փորձեր, ֆենոլ եւ ֆլավոնոիդ նյութեր ենք մեջը գտել, որոնք բավականին բարձր են։ Իսկ նրանցով կարող ենք ճնշումը իջացնել, խոլեստերինը նվազացնել։ Սրանից զատ հետազոտական 33 նախագիծ ևս այսօր ցուցադրվեց Երևանի պետական համալսարանում կայացած հայկական համադպրոցական 2-րդ փառատոնի ընթացքում։ Երևանի եւ մարզերի 7-ից 12-րդ դասարանների աշակերտները իրենց գիտական ղեկավարների աջակցությամբ ներկայացրին գիտահետազոտական իրենց անհատական եւ խմբային աշխատանքները 4 հիմնական անվանակարգում՝ մաթեմատիկա ծրագրավորում, ֆիզիկա, աստղագիտություն, քիմիա եւ կենսաբանություն։ Այս փառատոնն անցկացվում է արդեն 2-րդ անգամ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության նախաձեռնությամբ, որի նպատակն է դպրոցահասակների շրջանում սերմանել հետաքրքրություն գիտական հետազոտությունների եւ նորարարական ծրագրերի նկատմամբ, նպաստելով նաեւ անհրաժեշտ հմտությունների զարգացմանը։ Այս ծրագիրը մի նպատակ ուներ՝ մեր աշակերտներին ավելի մոտեցնել գիտությանը, եւ մեր ռազմավարությունը կրթության եւ գիտության սերտացման նաեւ այս նպատակով է իրականացվում։ Ավագ դպրոցի մակարդակում գիտական, ինչպես խորը արդյունք ակնկալել պետք չի, բայց մտքի թռիչքը առօրյա մեր կյանքում, ինչպես ասում են, ամենաբարդ խնդիրների լուծումը պարզում է, կարելի է շատ պարզ ձևակերպել, եւ մի քանի պրոյեկտներ, մի քանի նախագծեր ուղղակի շատ անսպասելի լավ իմաստով անսպասելի էին եւ ողջունում են։ Ներկայացված նախագծերը գնահատելու է 12 հոգանոց մասնագիտական հանձնաժողովը, որը ձևավորվել է գիտության կոմիտեի կողմից։ 35 նախագծից հաղթող ճանաչված 2-ը առցանց եղանակով կներկայացվեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում առաջիկայում կայանալիք միջազգային գիտատեխնիկական փառատոնին։ Հաղթած մասնակիցների անունները կհրապարակվեն առաջիկա օրերին։ Ձյանադավցյան, Տիգրան Խազարյան, Freenews, ազատ լուրեր։